Ողջույն, սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ Մայր Հայաստանը ընտրական հանձնաժողովին է ներկայացրել Վաղարշապատի առաջիկա ընտրությունների մասնակցության հայտը։ Մայր Հայաստանը ընտրություններին մասնակցում է ՔՊ-ին իշխանությունից զրկելու եւ նոր իշխանություն ձևավորելու համար։ Մեր ցուցակի առաջատար համարներն են Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանը։ Պարոն Հարությունյան, ասեք, քանի հոգուց է բաղկացած Մայր Հայաստանի ցուցակը։ Մայր Հայաստանի ցուցակը բաղկացած է 33 հոգուց։ Մենք ճիշտ քիչ առաջ բերեցինք, հանձնեցինք ընտրական հանձնաժողով եւ ամբողջ Էջմիածնի բոլոր մասնակիցներին կոչ ենք անում անտարբեր չլինեն, միանան անպայման մեր կայանալիք արտահերթ ընտրություններին։ Իսկ ինչպիսի տրամադրվածությամբ եք մասնակցում ընտրություններին։ Տրամադրությունը բարձր, հաղթական եւ Վաղարշապատում նոր իշխանություն ձևավորելու նպատակով։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, իսկ դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Մենք ակնկալիք ունենք, որը որ հաղթական է լինելու, մարտական տրամադրված ենք, ժողովրդին կոչ ենք անում բոլորը մասնակցեն այս ընտրություններին։ Շնորհակալություն, սիրելի վաղարշապատցիներ, անպայման մասնակցեք ընտրություններին, միացեք, որ փոխենք։